Amaras Dance Studio-ն ունի նոր մասնաճյուղ, Պարային համույթի գեղարվեստական ղեկավար Վիկա Մարտիրոսյանն ուրախությամբ հայտնում է, որ այսուհետ նույն հասցեում կգործի Պարային ստուդիայի երկրորդ մասնաճյուղը։ Ի դեպ արդեն 25 տարի է, ինչ Amaras Dance Studio-ն գործում է եւ շարունակում է կրթել մեր ապագա սերունդներին։ Արմլուր լրատվականը ներկա է գտնվել Amaras Dance Studio-ի պաշտոնական բացման արարողությանը։ Վիկա Մարտիրոսյանին եւ նրա սաներին եկել էին շնորհավորելու շոու-բիզնեսի հայտնի դեմքերը, ընկերներն ու հարազատները։ Դե բնականաբար որոշումը շատ վաղուց էր, այս ստուդիան արդեն 1 տարուց ավել պետք է բացված լիներ, քանի որ տարուց ավել է, ինչ այս տարածքը ես ունեմ, ուղղակի հանգամանքների բերումով, կարծում եմ պետք չէ նշել, ինչեր կատարվեց այս տարի մեր երկրում եւ ընդհանրապես աշխարհում, այդ պատճառով մի փոքր հետաձգվեց բացման արարողությունը, դալիչների վերանորոգումը հետաձգվեց եւ այլն։ Բայց ինչպես տեսնում եք, արդեն բացվել ենք եւ ես շատ մեծ պլաններ ունեմ։ Ամենաառաջին հերթին ուզում եմ, որ երկրում խաղաղություն լինի, որպեսզի կարողանամ իրագործել այն ամենը, ինչ որ մտածել եմ, տարիներ շարունակ գծել եմ, այսպես ասած։ Հիմա արդեն մի տարածքում ունենք 2 դահլիճ, ինչպես նաև մեր մյուս դահլիճը, որը հենց դիմացն է, հին դահլիճը, որը չի կորել եւս մերն է, այսինքն մենք 1 ժամում կարող ենք 3 դահլիճով մեծ աշխատել, իսկ դա իմ նպատակն էր եւ երազանքն էր, քանի որ փառք Աստծո իմ սաները շատ են եւ ես ամեն ինչ արել եմ, որպեսզի նրանք իդեալական կրթություն ստանան եւ ունեմ այնպիսի մի պրոֆեսիոնալ մեծ թիմ, որոնցով հիացել եմ եւ հիանում եմ մինչ օրս։ Իրենց նոր դռներ էր պետք, նոր աշխարհ էր պետք, նոր հնարավորություններ էր պետք, ինչպես նաև ինձ, դրա համար ես ստեղծեցի այն ամենը, ինչ որ մեզ պետք էր, եւ մենք շատ մարտական ենք տրամադրված, միայն դա կարող եմ ասել։ Վերջապես իմ համար էլ ժամանակ գտնի ու իմ տեսահոլովակների համար պարեր բեմադրի։ Նախ շնորհավորում եմ ընկերոջս, տաղանդավոր ընկերոջս։ Ես մի քիչ շուտ եմ եկել, ցավոք, որովհետև ներկայացում ունեմ, իսկ ես էս հրաշալի օրը չէի կարող բաց թողել։ Շնորհավորում եմ ընկերոջս, ամենալավն եմ մաղթում, ու թող միշտ մեր քաղաքում լինեն Վիկայի պես պրոֆեսիոնալ մարդիկ, ու թող շատ լինեն նմանատիպ dance ստուդիոներ, որովհետև ինչի՞ չէ, որ նախ լավն է, առողջարար է, ու հետո ամենակարևորը պրոֆեսիոնալը, ամենակարևորը պրոֆեսիոնալը, այնպես որ շնորհավորում եմ եւս մեկ անգամ ընկերներիս, ամենա լավն ու բարի։ Իսկապես Վիկայի համար շատ ուրախ եմ ես, իմ շատ վաղեմի մտերիմ լավ ընկեր, տաղանդավոր մարդ, ես միշտ ուրախանում եմ իր ձեռքբերումներով, Աստված թող տես միշտ ինձ անընդհատ առաջ գնա, ապրես Վիկ ջան, սիրում եմ, շնորհավորում եմ, ցավը տանեմ։ Սրտան շնորհավորում եմ, շատ ուրախ եմ, որ արդեն ավելի մեծ սրահներում են պարապելու, որովհետև այս սրահներն էլ շատ լավը, բայց շատ փոքր էր, շատ ուրախ եմ, մաղթում եմ շատ խմբեր, աշակերտներ, քանի որ բոլորս էլ գիտենք, թե ինչքան լավ է պարապում Վիկան, ես Վիկայի հետ համագործակցում եմ 2013 թվականից ու շատ գոհ եմ, այնպես որ շատ շնորհավորում եմ, ոտներս խերով լինի։ Նախ առաջին հերթին սրտանց ուզում եմ շնորհավորել Վիկային Մարտիրոսյանն, ես իսկապես լավ օրվա հակապակցությամբ, որովհետև վերջին ժամանակներս մենակ ինքան նեգատիվ արդեն գլխապտույտ ենք ստանում, ու ուրախացանք, որ նման լավ առիթով հրավիրված ենք այսօր այստեղ։ Ну, սրտանց ուրախ եմ շատ Վիկայի համար, հատկապես Երևան քաղաքի համար, որ էլի ինչ որ միտեղ բացվեց մի վայր, որտեղ մեր երեխաները, մեր փոքրիկները, ինչ ոչ նաև երիտասարդները կարող են, հա, լավ կեցված կունենալ պարարվեստին, սիրել պարարվեստը եւ անմիջապես ինչ որ կապեր ունենալ դրա հետ։ Շնորհավորում եմ Վիկային, շնորհավորում եմ մեզ երևանցիներիս, հա, այս լավ նորի կապակցությանը։ Ну, բնականաբար 18 տարի Վիկան
aveli ciște 25 tari am bătut cumva, ha, băt Vikan vor pese arten, încă recavert asta nu uite tari care organul Yerevan ca cum pahele să mănânce, dar iscarsu nu iscă pe serios sutiune. Lav, lav are revoluțiune, Yerevanul îmi poftește, vătăv, vor canov teria căm Yerekit micev, hazar tare can, vătăv care organ gal, ief, iscinciu voci, iscinciu voci meng, ce? Care organ gula canșu visel gal, te care organ cu urva hazar jam, et am mănânce încior teh sporta, et am mănânce încior teh naev, mi-a nășanat, ai. Nu-i interes pe care o să-l Lida Yeghyazaryan, Hovsep Hovsepyan, Armlur, Leratvakan.